Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Աննա Ռաշիդի Կարապետյանը հուզվեց հազարան բլբուլ հաղորդաշարի ժամանակ, խոսելով իր այն ուսանողների մասին, որոնք գնացել էին հազարան բլբուլ հավքի ետևից։ Ամեն օր առավոտ 8:30-ից ավելի շատ եմ եղել, մեկ-մեկ աղջիկներս ասում էին, «Մամ, դու անուններ ես տալիս ամեն օր տանը, դու մեզ ավելի քիչ ես սիրում»։ Գիտեք, ինչպիսի ընտանիքում է մեծացել Ռաշիդովնան։ Իսկ տեղյակ եք, որ նա նաև փոխգնդապետի կոչում ունի։ Ճանաչում եք նրա տաղանդավոր դստերը։ Երակե դրատվականի հյուրը Աննա Ռաշիդովնա Կարապետյանն է։ Դիտեք ամբողջական տեսանյութը հղման մեջ։